Սովորում ենք բիրմայերեն, դասի թեման է խոհարարական գործ։ ပြင်ဆင်ရန် Պատրաստել, ချက်ပြုတ်ရန် եփել, လှီးရန် կտրել, စင်းရန် մանրացնել, အပြားလိုက်လှီးရန် շերտատել, အခွန်ခွာရန် կեղևազրկել, ဆေးရန် լվանալ, ရေဆေးရန် ողողել, 6အောင်လုပ်ရန် չորացնել, ပြုတ်ရန် եռացնել, ကြော်ရန် տապակել, ဟုတ်ရန် տխել, กินရန် գրիլանել, ပေါင်းရန် շոկեխաշել, ငွေရန် խառնել, ရောရန် խառնել իրար, လောင်းရန် լցնել, ထည့်ရန် ավելացնել, အပူပေးရန် տաքացնել, အေးအောင်လုပ်ရန် սառեցնել, တီခင်းရန် մատուցել, မြေးရန် համտեսել, အရသာထည့်ရန် համեմել, ဖုံးရန် ծածկել, လောင်းရန် အပြားလိုက်လှီးရန် ဟုတ်ရန် Ցանկանում եք հավերժ հիշել այս բառերը, անցեք flashcardsluna.com կայք և մարզեք այս և հազարավոր այլ հավաքածուներ բոլորովին անվճար։ Հղումը նկարագրության մեջ է։